Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Երևանում է հայտնի բյութի բլոգերը, միլիոնավոր դիտումներով իր տեսանյութերի և անցած բարդ ճանապարհի մասին։ Հաջողության պատմությունը, որը կարող է գրավել և մոտիվացնել բոլոր նրանց, ովքեր ցանկանում են սեփական բլոգը վարել, մեծ ու թիրախային լսարան ունենալ, չվախենալ բարդություններից և չհիասթափվել կես ճանապարհից։ Անաստասիլա բլոգի հիմնադիր, Instagram-ում և TikTok-ում հայտնի բյութի բլոգեր Անաստասիա Տուպիցինան այս օրերին Երևանում է։ Բրավո Էմմա հանդիպել են նրան, հետարքիր բացահայտումներ արել անցած ճանապարհի, մեծ լսարան գրավելու, կորցնելու և վերագտնելու մասին, տրենդներին հետևելու և նոր տրենդներ ստեղծելու, տարօրինակ թվացող մտքերը յուրօրինակ փորձարկումների վերածելու մասին։ Նաստյա փորձիր հրաշալի կստացվի։ Երբ նոր էի սկսում բլոգը, հիմնադրման ոչ մի դասընթաց դեռ չէի հասցրել, ուղղակի ինձ դուր էր գալիս կոսմետիկան և վերջ։ Այդ ժամանակ շատ էի հետևում տարբեր վիդեոբլոգերների, YouTube-ում բազմաթիվ տեսանյութեր էի դիտում, մտածում էի հրաշալի կլինի, եթե ինքս էլ նման մի բան սկսե, բայց շատ էի վախենում։ Այդ ժամանակ Instagram-ում մոտ 2000 հետևորդ ունեի, բոլորը իմ ծանոթներն էին, բարեկամները, դպրոցական ընկերները, շատ էի անհանգստանում, թե նրանք ինչպես կվերաբերվեն, չէ՞ որ տեսանյութերի սկզբում առանց դիմահարդարման էի լինելու։ Կես տարի մտածեցի դրա շուրջ, հետո այդ մասին պատմեցի ընկերուհուս, նա ինձ ոգևորեց, ասաց. «Այո, Նաստյա, փորձիր, հրաշալի կստացվի, ընտիր կլինի»։ Ասացի. «Դե լավ, դու ինձ խոստացել ես, որ լավ է լինելու»։ Ժպտում է. Իմ առաջին տեսանյութը նկարեցի սմարթֆոնից դիմացի տեսախցիկով, մոնտաժեցի և ոչ մի տեղ էլ չհրապարակեցի։ Հետո նորից նկարեցի, այլ կերպ տեղադրեցի տեսախցիկը, որ լույսը և կադրը ավելի գեղեցիկ լինեն։ Մի կերպ հեռախոսս ամրացրի հայելուն, հրապարակեցի ծանոթներս տեսան և ի ուրախություն ինձ ոգևորեցին, ասացին հետարքիր է, վատ արձագանքներ չեղան, թե ինչու ֆու եմ։ Մտածեցի, դե լավ, պետք է շարունակել, սկսեցի փորձարկումներ անել, արձագանքներ կային, մարդկանց դուր էր գալիս, դիտումների թիվը մեծանում էր, օրինակ եթե սկզբում 2000 դիտում էր ունենում մեկ տեսանյութը, ապա հետո այդ թիվը դարձավ 40000։ Մտածեցի, ընտիրը, պետք է զարգացնել միտքը, պրոֆեսիոնալ լույս գնեցի, համացանցով էի պատվիրել, այն ինձ հասավ կոտրված, բայց օգտագործում էի ինչ-որ կերպ, դիտումները դարձան 100000, 120000, վստահ է, որ ամեն ինչ լավ է ընթանում։ Որոշեցի տեսախցի գնել, գնեցի նաև բազմակույն նկարչական թղթեր, երկկողմանի սկոչով ամրացրի պատերին, ճիշտը պատերը փչացրի, որովհետև հետքերը չէին մաքրվում, բայց դե ոչինչ, շարունակում էի նկարել, ինձ համար կերպարներ էի մտածում, նույնիսկ փոքրի գովազդային պատվերներ էի ստանում։ Այդ ընթացքում բոլորը մոռացան իմ մասին, ամեն ինչ լավ էր ընթանում, բայց այդ ժամանակ համասարանում էի սովորում, սկսեցի պրակտիկա, զուգահեռ նաև դիպլոմային աշխատանքովս էի զբաղված, կարճ ասած ամեն ինչ թողեցի, դադարեցի նկարել, ոչինչ չէի հրապարակում, մոտ մեկ տարի առհասարակ դադարեցի օգտվել Instagram-ից, իհարկե այդ ընթացքում բոլորը մոռացան իմ մասին, 40000 հետևորդներից կեսը դադարեց հետևել իմեջին, մտածեցի վերջ, իմաց չկա շարունակել, պետք էր սկսել զրոից, ավարտեցի համասարանը, այդ ժամանակ նաև հղիացա, սկսվեց կարանտինը, բոլորը փակված էին տներում, մտածեցի պետք է փորձել նորից ինչ-որ բան անել, սկսեցի վիդեոներ նկարել, նորից 2000 դիտում, ամեն ինչ պետք էր սկսել զրոից, ժամանակ անցնում էր, բայց դիտումների թիվը չէր ավելանում, չի հասկանում ինչ է կատարվում, մտածում է ինչու է ուրիշների դեպքում ստացվում, իմ դեպքում ոչ, շատ էի հուսահատվել, նոր լույս գնեցի, փորձեցի ավելի վառ դիմահարդարում անել, միևնույն է, հեռանում էին բաժանորդներս, նորերը չէին էլ ավելանում, մոտ կես տարի առհասարակ առաջ խաղացում չկար, ծննդյանս օրը որոշեցի նոր տեսախցի գնել, մտածում էի, ահա, նոր տեխնիկայով կնկարեմ, ամեն ինչ հրաշալի կլինի, միս բարձրախոս գնեցի, իհարկե ոչ մի փոփոխություն, անելանելի իրավիճակ էր, փորձում էի անել այնպես, ինչպես հայտնի բլոգերներն են անում, կրկնօրինակում էի նրան ժեստերը, խոսելա ոճը, բայց հետո հասկացա, որ դա մեծ սխալ էր, սկսեցի շատ տարօրինակ մտքեր իրականացնել, հասկացա, որ սովորական նյութեր չեն հետաքրքրում մարդկանց, նկարեցի դիմահարդարման 100 շերտերը թեմայով մի զվարճալի տեսանյութ, որում սարսափելի տեսք ունեի, շպարը հալվել և լղոցվել էր դեմքիս, ծիծաղում է, մտածում է, եթե սեր դիտումներ չավակի, ապա էլ չգիտեմ ինչ պիտի նկարեմ,
որ մարդկանց հետ արկրի։ Այդ տեսանյութը 200,000 դիտում գրանցեց։ Վերջապես, ինչ որ բան տեղից շարժվեց։ Շարունակեցի նկարել ինչպես ուսուցանող տեսանյութեր, այնպես էլ ոչ թան կոսմետիկայով լավ դիմահարդարում ստանալու տարբերակներ։ Համոզեցին TikTok-ում գրանցվել, մի քանի տեսանյութ տեղադրեցի TikTok-ում, մեկը մոտ 170,000 դիտում գրանցեց, մտածեցի, օ, հրաշալի է, վերջապես ինչ որ բան ստացվում է, լավ է, որ համոզեցին գրանցվել այս հարթակում, զվարճալի տեսանյութ նկարեցի, իբրև թե կարողանում եմ մեծ շուրթեր ստանալ, հատուկ շատ մեծ նկարեցի, որ սովորական չլինի։ Այդ տեսանյութը 3 միլիոնից ավելի դիտում գրանցեց։ Նույնիսկ թոփ հորիզոնականներում էի հայտնվել Ֆիլիպիններում, ինձ սկսեցին այլ երկրներից հետևել, ինչ մտքովս չէր անցնի։ Այդ տեսանյութը սկսեցին Instagram-ում հրապարակել և ինձ նշել, հետևորդներից թիվը ավելանում էր։ Էջը շնչեցին, չհասկացա, թե ինչու, ինչպես կարող էր դա լինել։ Նամակներ էի գրում Instagram-ի ղեկավարությանը, ոչ ոք ինչ չէր պատասխանում, ոչինչ չէր ստացվում։ Հանկարծ YouTube-ում մի տեսանյութ գտա, որում բացատրում էին, թե ինչ կարելի է անել։ Facebook-յան Edge-ից միջոցով նամակ գրեցի, ինձ պատասխան եկա, որում ասվում էր, պետք է հարցաթերթիկ լրացնել, նկարվել և ուղարկել իրենց։ Մեկ շաբաթ անց Edge-ս վերականգնեցին, մեծ թվով հետևորդներ միացան Edge-ից, շարունակեցի նկարել, տեղադրում էի և Instagram-ում և TikTok-ում, հետո Instagram-ում հայտնվեց Reels հարթակը, հասկացա անպայման պիտի փորձել այդ հնարավորությունը։ Սկզբում շատ քիչ էին դիտումները, բայց նախորդ ամբրանը տեսանյութերիցս մեկը 700,000-ից ավելի դիտում գրանցեց, ինչը հրաշալի էր։ Հենց այդ շրջանում մեծ թվով հետևորդներ միացան Edge-ից։ Կարծում եմ հենց կերպարանափոխության տեսանյութերի շնորհիվ հաջողություն ունեցա։ Անաստասիան կարճ տեսանյութերը հրապարակում, բայց ցույց տալով կտրուկ անցումը միջև դիմահարդարումը և դրանից հետո։ Մի պահ եկավ, երբ տեսանյութերը Instagram-ում սկսեցին 16 միլիոն դիտում հավաքել, մեկ ամսում ինձ 100,000 մարդ բաժանորդագրվեց։ Շատ եմ աշխատում տեսանյութերի, որ ամսագրային էֆեկտով լինեն։ Երկար փորձել, աշխատել չանցնվել։ Ինձ հաճախ հարցնում են, ինչպես անել, որ լավ ստացվի, մեծ լսարան ունենալ, այսպես ասած հաջողության գաղտնիքը որն է։ Իմ կարծիքով գաղտնիքը պարզ է, անել այն, ինչ ուզում ես։ Շատ պատճառներ ունեի, որ կանգ առնեի, անցնվեի և չփորձեի նորից, բայց շարունակում էի, լաց էի լինում։ Հետո նորից շարունակում ու փորձում, վերլուծում էի, թե ինչն այնպես չեմ անում, ինչը կարող եմ ավելի լավ անել, ինչպես հետաքրքրի մարդկանց, նայում է, թե ինչու է ուրիշների մոտ ստացվում և ինչն է ինձ պակասում, պետք է հետևել տրենդներին։ Միշտ օրը փորձել և գլխավորը չանցնվել, եթե երկար փորձեք, աշխատեք, ինչ որ պահի ամեն ինչ կստացվի, խոստանում եմ։